սարվա թեման է, իմ այսօրվա հյուրը ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խուշուդյանն է, բարեկեցություն Խուշուդյան։ Պարոն Խուշուդյան, երկու օր ասեն ժողովում, որ բավական թեժ քննարկումներ են գնում, հիմնականում շեշտը դրված է Արցախի հարցի հետ կապված տարբեր ժամանակներում արձանագրված գործընթացներին, բնականաբար ընդդիմությունը մեղադրում է իշխանություններին, որ Արցախի հարցը այսօր հասել այս իրավիճակին, որովհետև ճիշտ քայլեր չեն իրականացվել, իշխանությունն էլ հակադարձում է, որ եթե ձեր նրանց ժամանակ ավելի լավ պայմաններ կար, ապա այդ դեպքում ինչի չէր լուծվում Արցախի հարցը։ Ըստ ձեզ ինչի հասավ Արցախի հարցը այս իրավիճակին, այսինքն կա ունենք շանս չկարողացանք լուծել թե նախկինում թե նաև։ Ես չէի անդրադառնալ, չէի հենվի ազգային ժողովում տեղի ունեցածի վրա այսպեսի լուրջ հարցը քննարկելու համար, որտեղ այնտեղ ինչ-որ տեղի ունեմ, ոչ թե քաղաքական շոու է, հա։ Շատ ավելի ճիշտ կնի սառը դատելով գնահատել իրավիճակը և հասկանալ, թե ուր ենք մենք ասել և ինչ հնարավորություններ ունենք Արցախի հարցում։ Պատերազմից հետո մեր հնարավորությունները 44-օրյա նկատումն է միապես նվազել են։ Այն իմաստով, որ եթե առաջ մենք դիմադրում ենք մադրիդյան սկզբունքներին, որոնք ստորագրվել են նախորդ իշխանությունների կողմից, բայց ասենք ժողովուրդը դեմ էր դրան, հա, և հեղափոխական իշխանությունը դեմ էր դրան, և դիմադրում էր, փորձում էր դրա հիման վրա, որով փաստաթուղթ չստորագրել, որով պետք է տարածքներ հանձնվեին ոչինչի դիմաց, խաղաղության դիմաց, ըստ էության ոչինչի, որտեղ ոչ մի երաշխիք նաև չէր կարող լինել այդ խաղաղության պահպանման, դու բոլոր դիրքերը ցիջում էիր առանց պատերազմի, առանց դիմադրելու, դու ստանում էիր մի վտանգավոր վիճակ, որը Ուկրաինան օրինակ ստացավ, հա, որ ուներ Բուդապեշտյան համաձայնություններով 4 գերտերություն, որոնք որ երաշխավորել էին իր անվտանգությունը միջուկային զենքից հրաժարվելու դեպքում։ Էլ ուր մնաց փոքր Հայաստանը, մենք հիշում ենք Սերժ Սարգսյանի խոստովանությունը այն մասին, որ իրեն ասում էին, որ արի դու ստորագրի, այդտեղ չնշենք ոչ մի բան, բայց դրանից հետո մենք կտանենք ՄԱԿ-ի անվտանգությունը խորհրդով, կանցկացնենք այդ հանրաքվեի հարցը, հա։ Պարզել, որ դա ոչ մի երաշխիք չկար, որ այդպես կլիներ, որտեղ վերջի վերջով կարող են այդ ընթացքում ղեկավարներ փոխվեին, եթե ոչ մի տեղ չի ֆիքսված, ոչ մի փաստաթուղթ դա չի ֆիքսված, ուղղակի բանավոր խոսքի հիման վրա նման զիջումներ անել է, Սերժ Սարգսյանը չէ, չգնաց դրան, չէ, թեև մադրիդյան սկզբունքները իրենց թիմն էր ընդունել Տերժ Օսկանյանի օրոքը, ինքնուրույն ամենապաշտպանության նախարար, հետո վարչապետ Երևանի։ Հիմա գալով մադրիդյան սկզբունքների, նախ պետք է հասկանալ դա ինչ բան է, հա, այնպես չի, որ ինքը հիմա մի Հայաստանի համար կապիտուլացիոն մի փաստաթուղթ է, որին Ալիևը ասենք սպասում է, թե երբ պետք է հայերը համաձայնվեն մադրիդյան սկզբունքներին։ Ոչ, Ալիևը ասում է, ոչ մի մադրիդյան սկզբունքներ չկա, ընդհանրապես ոչ մի Ադամյան Ղարաբաղ չկա, դուք պետք է կամ համակերպվեք, որ ինտեգրվելու եք լիարժեքի և լիակատար Ադրբեջանի մեջ և քաղաքացի եք դառնալու, կամ այստեղ պետք է չապրեք, դա է Ադրբեջանի նշաձողը համեմատած ռետորաբանության։ Ինչ է ասում նա բանակցությունների ժամանակ։ Բանակցությունների ժամանակ նա ավելի մեղմ է իհարկե, որտեղ չի կարող Միացյալ Նահանգների պես ուրեմն միջնորդի ներկայությամբ նման բաներ արտահայտի, որը որ էթնիկ զտման նախապատրաստում է հիշեցնում բնականաբար։ Չէ, այնտեղ ասում է, որ այո, իհարկե կա Լեռնային Ղարաբաղ և այդ հաստատությունները, որտեղ ֆիքսված են Լեռնային Ղարաբաղ արտահայտությունը, ինքը ընդունում է, ասում է, իհարկե կա խնդիր և մենք պատրաստ ենք այդ խնդիրը քննարկել Լեռնային Ղարաբաղի իշխանությունների հետ, և ինքը արդեն քայլեր արել է այս ուղղությամբ, ավելին ինքը համաձայնվել է դեռ Սալիվանի միջնորդության Վաշինգտոնում կայացած ուրեմն Երակոմ, հա, Հայաստան Միացյալ Նահանգներ Ադրբեջան, որտեղից Հայաստան ներկայացնում էր Արմեն Գրիգորյանը և Ադրբեջանն Հիտմետ Թաջիևը, համաձայնվել է, որ լինելու է այդ բանակցությունների ընթացքը, Արցախ-Ադրբեջան բանակցությունների ընթացքը թափանցիկ միջազգային հանրության համար, այսինքն միջնորդական որոշակի այսպես ձևաչափ պետք է ձևավորվի, որը կամ կլրացնի Մինսկի խմբին, որը ոչ մեկ չի չեղարկել, կամ կփոխարինի, բայց այդ դեպքում արդեն ինքը կայացած լիարժեք կառույց պետք է դառնա, որպեսզի հնարավոր լինի դրանով հասնել ԵԱՀԿ-ում Մինսկի խմբի ձևաչափի չեղարկմանը, որտեղ դուք գիտեք, որ դա որոշել է ԵԱՀԿ-ն, ոչ թե երեք երկրներ, հա, նույնիսկ եթե ուզենան չեն կարող չեղարկել առանձին։ Անկախ նրանից, որ հիմա դեֆակտո չի գործում Մինսկի խումբը, քանի որ հասկանալի պատճառներով ներքին տարաձայնություններ են քանի սրվել Ռուսաստանը, այլևս չի նստում կլոր ցեղանի շուրջ նրանց հետ, բայց ամեն դեպքում Մինսկի խմբի ձևաչափում բանակցված նույն մադրիդյան սկզբունքները, որին համաձայնություն տվել են բոլորը, և Հայաստան և Ադրբեջանի իշխանությունները, ինչը որ այդ ժամանակ իրոք հետ նահանջ էր
մեծ հետահանջ էր Հայաստանի համար, որով այո, ինքը ճանաչեց Ադրբեջանի ինքնիշխանություն ըստեղության Արցախի վրա, հերանեկարում թողնելով հնարավորություն, որ Արցախը արդեն Ադրբեջանից անջատվում։ Միսկի խմբի շրջանակներում բոլոր պատետներում ենթադրվում էր Արցախի այնպիսի կարգավիճակ, որտեղ ինքը գրեթե լիակատար ինքնուրույնություն կունենար Ադրբեջանից, կունենար իր սեփական զինված ուժերը, կունենար իր դատաիրավական համակարգը, ինքնուրույն կունենար իր ուրեմն հարկամաքսային քաղաքականություն վարելու հնարավորությունը եւ իրացնելու, կունենար իր ոստիկանությունը, կունենար իր դրոշը, գերբը, ուրեմն ազգային ժողովը, պետական կառավարման մարմինները, կառավարությունը, նախագահը, ամեն ինչ կունենար։ Ուղղակի անձնագրերը պետք է լինեն ադրբեջանական քաղաքացիներ, եւ այնտեղ հատուկ մատնանշման, որ դա Արցախի քաղաքացիներն են, բացի նաեւ Ադրբեջանի, եւ արտաքին քաղաքականություն չէր կարողանալու վարել, այսինքն քանի որ ինքը մաս էր կազմելու դե յուրե Ադրբեջանի մալդինյան սկզբունքներով, անկախ նրանից, որ ընդհանրում էր ինքնորոշում, բայց որը չէր կարողանալ բնականաբար Ադրբեջանի չհամաձայնության պայմաններում, ուրեմն մնում էր այն մյուս կարգավիճակային տարբերակը, որը որ հիմա քննարկում ենք, հա, եւ ունենալու էր Արցախը դեսպանատներինքից Ադրբեջանի ապակին դեսպանատներինքից մշակութային եւ սպորտային այս հարցերով զբաղվող կցորդներ, որպեսզի ուղղակի պատկերացնենք մալդինյան սկզբունքների ասացը, պահպանվելու էլ չունի միջանցքը, պահպանվելու են, ելի եմ ասում, զինված զորավարներ եւ այլ, այսինքն լինելու էր որոշակի ինքնորոշություն եւ ամենակարևորը միջազգային խաղապահներ էին մտնելու, որոնք որ ապահովելու են, երաշխավորելու են Արցախի մնացության անվտանգությունը, այսինքն կարգավիճակը պետք է ապահովեր իրավունքները, Արցախի մնացության իրավունքները եւ ինքնորոշման իրացման ամենաբարձր մակարդակը մինուս անկախությունից հանած ամենաբարձր, հա, իսկ ուրեմն միջազգային խաղապաների եւ երաշխիքները, միջազգային դերերությունների, հա, խոշորագույն դերերությունների պետք է ապահովեն անվտանգություն Արցախ։ Հիմա գալով այսօրվա վիճակին, պատերազմից հետո մենք հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյան ասաց, որ իրան հորդորել են արևմուտքից հրաժարվել ամենաբարձր նշաձողից, պլան կան մի քիչ իջեցնել, ինչ պլան կա այն մեր պլանքը, մեր պլանքան Արցախի անկախությունը, չէ՞, Ադրբեջանի կազմում չպետք լինի։ Եվ մի փոքր ներքևի չնել, իսկ ներքև որն էր Մադրիդյան սկզբունքները, այսինքն այն ինչ որ արդեն համաձայնեցված էր, որ դրա հիմա վրա արդեն միջազգային ուժերը, արտաքին ուժերը, միջնորդները արևմտյան սկսեին ուրեմն ճնշել Ադրբեջանին, ասելով որ դե դու էլ արի կոնստրուկտիվ դաշտ, իրենք են իջել են, նշացող դու էլ քոնը իջեցրա, որ ինչ որ կարողանա խաղ պայմանագիր կնքել, նաև Արցախի հարցը լուծենք։ Մենք հիմա տեսնում ենք, բոնոն ինչ ակտիվ, այսպես չարտերային դիպլոմատիա է վարում, հա, այսինքն ինքը այստեղ գնում է Ադրբեջան, գալիս է Հայաստան, մի քանի օրը մեկ անթատ, այս ինտենսիվ ուրեմն մակոկային դիվանագիտություն է վարում, որը որ ցույց է տալիս Միացյալ Նահանգների շահագրգռությունը, որ առաջ լուծելու է հարցը, ի տարբերություն նույն Բրյուսելի, որի համար ավելի շատ սա, ոնց հասկացանք, ցուցադրություններ սեփական մասնակցության, կոնկրետ Շառլ Միշելի ուրեմն միջնորդությունը, մենք տեսանք ինչին բերեց սեպտեմբերին եւ էապես վարկաբեկվեց Եվրամիության միջնորդությունը գոնե Արցախի հարցում։ Ինքը ճիշտ է, դրդական առաքելությունը բավական հաջող է եւ շատ լավ է մեր անվտանգության բարձիկ եւ ողջակի ապահովել, բայց Արցախի հարցում ինքը ձախողեց, ինքը նաեւ ձախողեց Ադրբեջանի դեմ ճնշումների տեսակետից Լաչինի միջանցքը բացելու, որտեղ մենք տեսնում ենք, որ նույնիսկ այդ էներգետիկ համագործակցությունը, որ ձևավորվել է, հա, այդ Ադրբեջան, Վրաստան, Ռումինիա, Բուլղարիա, հա, այդ եվրոպական ագիդայի ներքո եւ Եվրամիությունը, այդ հնգյակը, որ ձևավորվել է, այդպես դուրս է թողնում նույնիսկ Հայաստանը, վստահաբար Ադրբեջանի պահանջով, իսկ Ադրբեջանը էներգետիկ ինչ-որ ազդեցություն, թեկուզ փոքր, բայց ես կարծում եմ, նաեւ ուրճացված եվրոչինովնիկների համար, բայց որոշակի ունի, եւ այդտեղ պետք է իրենց հետ աշխատել իհարկե, որպեսզի Հայաստանը վերականգնի եւ մաս կազմի այդ էներգետիկ հաբի, հա, այդ էներգետիկ հոսքերի ապահովման գործում, բանալով, որ Հայաստանը միակ երկիրն է, որը կարող է ինքնուրույն ոչ միայն արտադրել, այլ արտահանել էլեկտրաէներգիա տարածում մյուս երկրների, որոնք որ դրա հզորություններ չունեն այսօր։ Այնպես որ մնում է Միացյալ Նահանգների միջնորդություն, եւ շատ լավ է, մեծ բարելավություն է Հայաստանի համար, որ փափուկ ուժը Եվրոմիության օգտագործում է Հայաստանին հզորացնելու, տնտեսապես անվտանգությունը սահմանային ապահովելու, իսկ Միացյալ Նահանգները ակտիվ ներգրավված են Արցախի հարցի կարգավորման գործընթացում։ Բայց Ադրբեջանը շարունակում է այդուհանդերձ դիմադրել, հաստատ համենայն դեպս Բաքվի հռետորաբանությունը ոչինչ չի փոխվել
շարունակում են նույն կարգախոսները, նույն հայտարարությունները, նույն կոչերը, այսինքն դիմադրություն այդուամենայնիվ կա նաև ամերիկյան կողմի նկատմամբ, ոնց եք պատկերացնում այս դեպքում հետ։ Բարձր է, որ դիմադրությունը լինելու է իր կողմից, ինքը ավելի շահած կողմ է, քան Հայաստան, և ինքը ավելի մեծ զիջումներ հիմա պետք է անի, որտեղ զիջումները էլ եմ ասում, վերաբերում են արդեն մադրիդյան սկզբունքներին գալում, այլ ոչ թե մադրիդյան սկզբունքներից հրաժարվելուն, հասկանում եք։ Եվ այս պարագայում իհարկե ինքը տարբեր խաղակարտեր փորձելու է ի հայտ բերել Ադրբեջանը, հատկապես հիմա ինքը շարկում է հակաիրանականության դիսկադրումը, որը հաճո է, հա, արևմտյան շատ առաջնորդների ականջին, բայց դա երկար չի կարող տևել, որովհետև տեղել հանգուցալություն պետք է լինի կամ Էսկոմ, կամ Էնկոմ, կամ Իսրայելը կհարվածի Իրանին, կամ ուղղակի այդ հետ կկանգնի այդ մտադրությունից, Միացյալ Նահանգների ճնշմամբ և Եվրամիության, դուք գիտեք, որ նրանք կտրականապես դեմ են, ուրեմն հատկապես Եվրամիությունը, Իրանի դեմ որևէ ռազմական գործողության սկզբի, որով որ դա անխատեսելի լրջագույն հետևանքներ կարող է բերել նաև Եվրոմիության տնտեսական և քաղաքական շահերի համար։ Էլ չեմ խոսում նոր հոսքը պաշտականների և այլն, հա։ Էլ չեմ խոսում նաև նրա մասին, որ Եվրամիությունը Իրանում ունի տնտեսական լրջագույն շահեր, մեծ ներդրումներ ի տարբերություն Միացյալ Նահանգների, հա։ Պատահական չի, որ Իսրայելի և Եվրամիության հարաբերությունները իրապես լարված են հիմա։ Հիշեցնեմ ձեզ, որ ուրեմն բանի արտգործնախարարին Եվրամիության թույլ չտվեցին Իսրայել նույնիսկ մուտք գործել, հա, Բորելին։ Այնպես որ պետք է հասկանալ այս պայմաններում Հայաստանը ինչ ճկունության աստիճան կարող իրեն թույլ տալ, իսկ այդ ճկունությունը մեզ խիստ անհրաժեշտ է, հասկանալով, որ Ադրբեջանը չի համաձայնվելու մադրիդյան սկզբունքներին և հայտնվելու դեստրուկտիվ դիրքում, ինչը ստիպելու է իրեն գնալ էլի դեպի ռուսական նավ, որպեսզի այնտեղ հենարան գտնի, իսկ մեզ համար դա խիստ շահեկան է, թող գնա կցվի այդ կործանվող նավին, թող ավելի մեծ ճնշումների պատճառ դառնա դա արևմուտքի կողմից Ադրբեջանի վրա, որտեղ այսօր նոր աշխարհակարգը ձևավորում է արևմուտքը, ձևավորում է Ուկրաինայում, բայց ամեն դեպքում նաև մեր տարածաշրջանում։ Պարոն Խուշիդյան, տարիներ առաջ, երբ ժառանգության կուսակցությունը խորհրդարանում էր, մի քանի անգամ օրակարգ բերեց Արցախի անկախության ճանաչման հարցը, բայց այն ժամանակվա մեծամասնությունը ապալեց այդ գործընթացը, նույնիսկ մի քանի անգամ, մի խոսքով չէր քննարկվում, օրակարգ նույնիսկ չէր մտնում։ Ինչն էր խանգարում այն ժամանակվա իշխանություններին ճանաչել Արցախի անկախությունը, չէին ուզում, թե չէին թողնում։ Իրենք ամբողջությամբ տրվել են ռուսական ազդեցությանը, իրենց իշխանությունը պահպանելու համար։ Դուք հիշում եք, որ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանն էլ իրենք անդադար նայում են Ռուսաստանի ձեռքին վերընտրվելու համար։ Եվ նման պայմաններում, երբ որ Ռուսաստանը չէր պլանավորում Արցախի հարցը լուծել, այն էլ այդպիսի ռադիկալ ձևով, որը որ իր ազդեցությունը էապես կթուլացներ ամբողջ տարածաշրջանում, բնականաբար իրենք չէին համարձակվում նման բան թույլ տալ։ Իրենք շատ-շատ օգտագործում էին դա նույն Կազանում, օրինակ, ճնշում գործադրելու համար մյուս բանակցող կողմերի, Ռուսաստանի Ադրբեջանի վրա, ասելու, որ տեսեք, Հայաստանում ընդդիմությունը բավականին ակտիվ է և դիմադրում է և պահանջում է անկախության ճանաչում, ես չեմ իհարկե դա անում, բայց ճնշումը մեծ է Հայաստանի ներսից, ինձ իմ վիճակն էլ հասկացեք, շատ մի ճնշեք, շատ զիջումներ մի պահանջեք ինձ այնց։ Ընդհանրին այդ հարցում օգտագործեց Սերժ Սարգսյանը դա։ Բայց ճիշտ եք հարցնում, իրենց այսօր պետք է հարց տալ, որ հիմա ասում եք, որ անկախություն և այլն, երբ որ մենք շատ ավելի վատ աշխարհակաղակական և ռազմակաղական բալանսի տեսակետից տուժած վիճակում ենք, քան այն ժամանակ էր, երբ որ այն ժամանակ դեռ ռուսական մատակարարները զինատեսակների, որով հաղթեց նաև Ադրբեջանը, չէր սկսել, այո, այն ժամանակ հանգիստ մենք կարող ենք անկախություն ճանաչել, Ադրբեջանը երբեք չէր համարձակվի հարձակվել, որտեղ դիրքային առավելությունը մենք միշտ ենք ունեցել 54 տվից ի վեր, իսկ ռազմակաղական բալանսը այդ աշխարհում չէր փոխվել, մանավանդ որ Ռուսաստանը 2008-2009 թվերից սկսեց նաև Ադրբեջանին դիտարկել որպես հիմնական գործընկեր, և իր սովետական միություն պրոյեկտի հարցում, համարելով որ Հայաստանը մեկ էր գրպանում է, Հայաստանին էլ ոչ մի զիջում անելու կարիք չկա, պետք է սկսել Հայաստանի հաշվին Ադրբեջանի զիջումներ անել, որ երկուսին միասին տանել սարքել նոր սովետական միություն, որից էլ սկսեց ռազմական մատակարարները, հա, կտրուկ, այսինքն ժամանակ պլանավորված էր ժամանակ այնց հասցնել այն վիճակի, որ Հայաստանը ստիպված կլներ տեսնելու, որ Ադրբեջանի դեմ էլ չի կարող դիմադրի այդպիսի պոտենցիալ ունեցող երկրի դեմ, առանց պատերազմի ստիպված ամեն ինչ կհանձներ, ինչին որ բերում էր Լավրովի պլանը։
որպեսզի ավելի լավ հասկանան Հայաստանի իշխանությունները, որ իրենք պատրաստ են նաև ռազմական ճանապարհով այդ հարցը լուծել ոչ օգուտ Հայաստան, 16 թվի այդ ռեպետիցիան է եղավ, այդ փորձարկում եղավ։ Եվ հասկացավ Սերժ Սարգսյանը, եւ արդեն խոստացել էր, որ անելու է ծիծումները, ուղղակի ժամանակ էր խնդրել, եւ միայն սասնացրել ամստամբությունը թույլ չտվեց, որ այդ ճանապարհով գնա։ Ինչի ի պատասխան ռուսները ասացին, դե որ դու չես կարողանում ինքդ է տանես, մենք մարդ կուղարկենք ինքը կանի եւ ուղարկեցին Կարեն Կարապետյանին, հիշում եք, Հովիկ Աբրանյանին փոխարեն, վարչապետ դրեցին, որը պետք է արդեն փոխարիներ Սերժ Սարգսյանին, երբ որ նրան ժամկետը լրանար։ Հա, այն մնացած պատմությունը գիտեք արդեն։ Ուզում ասեմ, որ 2007 թվականից հետո նույնիսկ 11 թվականին իսկ այդ առաջարկը ժառանգությունը այո մի անգամ չի մտցրել, հա։ Քանի անգամ էս հնարավորություն։ Այն ժամանակ կար այդ հնարավորություն։ Իդեպ 2007 թվականին բանակցությունները սարած վիճակում էին։ Դա այն փուլն էր, որ արդեն միջնորդները այսպես ձեռնունայն մնացել են, չգիտեին ինչ անեն, եւ ըստ էության կարգլանշ են տվել նաեւ Հայաստանի իշխանություններին, որ եթե ճանաչում եք, ճանաչեք կոպիտ ասած, չեմ ասում թույլ ապրել են պաշտոնապես, բայց լուրջ ասած սպասում էին ինչ որ բեկման։ Եվ այդ ճանաչումը կարող էր լինել այդ բեկումը, որից հետո նրանք ասելու են, դե Ադրբեջան արի կնի, դու այն որ ասում ես Կարապեշից ստապի, Հայաստան ճանաչել է, եթե չես ուզում, որ մենք էլ ճանաչենք, արի զիջումներ արա, որ մենք ինչ որ ձևով այդ հարցը լուծենք։ Մանավանդ եթե քեզ պետք է տարածքները շրջակա Արցախի շուրջ, այդ տարածքները մենք քեզ ապահովենք, վերադարձնենք, հաղթական պայմանագիրը կնքվի, Արցախն էլ թեկուս ինչ որ չգիտեմ, ՄԱԿ-ի մանդատ կունենար, չեն ճանաչի Իրանը, բայց այդ անկախությունը ինչ որ ձևով կֆիքսվեր թեկուս դեֆակտո եւ այլն, եւ միջազգային դիտորդները ամենակարևորը կմտնեն ինչին միջ դիմադրել է Ռուսաստանը։ Իսկ այն խոսքերով համաձայնել է, որտեղ Կազանի փաստաթուղթում միջազգային ուժեր պետք է մտնեն, ոչ թե ռուսական։ Բայց հիշում եք Հոգլանդի բացահայտումը, խոստովանությունը իր հուշերում, երբ որ ինքը ասում է, որ Պոպովի հետ հանդիպում է ժամանակ առուս համանախագահի, ասում է, ես զարմացած եմ, որ դուք Կազանի փաստաթուղթը ինքներդ վերել եք, առաջարկում եք մի բան, որտեղ նշված է, որ միջազգային խաղապան է լինել, դուք իրոք այդ լուծմանը կողմնակից եք, ներքին խոսակցություն է եղել կուլիսային, հա, Պոպովը ասել է իհարկե ոչ, իսկ դայվել է թատրոն, թատրոն ձգելու համար հասցնելու այն վիճակին, կամաց-կամաց սկսելով զինել Ադրբեջանին, որ արդեն մի իրավիճակ հասունանա, երբ որ Հայաստանը ստիպված կհամաձայնվի ռուսական խաղապաներ արդեն մուտք գործելուն, բայց պատերազմով կամ առանց պատերազմով, բայց դրա համար պետք է բալանսը կտրուկ խախտել Յորքուտ Ադրբեջանին, որոնք արդեն իրենք ընտրել էին, որին ընտրել էին որպես հիմնական պարտներ, նաև որից սանգում են իրենց օխլոկրատիան, հա, ռուսական կլեպտոկրատիկ այդ օլիգարխների իշխանությունները, Կրեմլը, բոլորը արդեն սկսել են սնվել Ադրբեջանի նավթային միլիարդատերներից։ Բան Խուշիլյան, լայնամասշտաբ պատերազմը մոտենում է ձեր կարծիքով, հաշվառելով, որ գրեթե փակուղային իրավիճակ է ստացվել, բանակցություններ գրեթե չկան, շփումներ չկան, միջնորդավորված գուցե կան, բայց ամենայն դեպս իրական դաշտում չկան այդ շփումները։ Կմեծացնի այս իրավիճակը պատերազմի վտանգը։ Ճիշտ ասած, լրիվ հակառակն է, հիմա շփումները բավական ակտիվացած են, այո, միջնորդավորված, բայց դա ավելի արդյունավետ է դառնում, որտեղ այդ միջնորդը Միացյալ Նահանգներն են։ Դրա արժեքը մենք պետք է հասկանանք։ Ելեմ ասում, մեծ բարեբախտություն է, որ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական օրակարգում Հայաստան եւ տարածաշրջանը ընդհանրապես այսքան մեծ դեր է ստացել, նույնիսկ այնքան բարձր, որ կարելի է Ուկրաինայից հետո երևի համարել այս տարածաշրջանը իրենց համար անցկային դեր ստանձնել արտաքին քաղաքական հարցերում։ Այնպես որ դրանց պետք է օգտվեն, եւ պատերազմի հնարավորությունը այս պահին ես չեմ տեսնում ուղղակի 100% անոնց բացառել, ոչ մի իհարկե հնարավոր չի։ Եվ միշտ մենք դա պնդում ենք փորձագետներն ու վերլուծաբաններն են, հա, բայց մի ամիս առաջ էլ, երբ որ ասում էին, որ հեսա պետք է պատերազմ սկսի, արդեն Ադրբեջանը պատրաստ է սկսում, ես ասում եմ, որ քիչ է հավանականություն, որովհետև տեսանելի չի այնպիսի բալանսի խախտում նորից, որը կբերեր Ադրբեջանի կողմից հանդգնելու նման բան անել։ Իսկ հիմա առավելևս, երբ որ Թուրքիան դուրս է եկել խաղից ըստեղության, մեծ հաշվով դուրս է եկել, երկաշարից հետո ինքը ընդունել է արևմուտքի գերակայությունը եւ սպասում ենք, երբ արևմուտքը իրեն պետք է օգնի վերականգնել իր կործանված քաղաքները մի կողմից, մյուս կողմից ընտրություններն են։ Փոխվի իշխանությունը ձեր կարծիքով ձեր։ Բավականին բարդ է կանխատեսել, ամեն դեպքում Քլիչդարոգլուի վականիշ գնալու վաճումը Էրդողանին նվազում է, հիմա արդեն անցել է դիմատիս Թեկնածուի վարկանիշը անցել է, բայց միայն շոցարձումներով չի, հա, կա կերծելու հնարավորությունը, իսկ ամեն դեպքում Թուրքիան ավտորիտար երկիր է, հա, մամուլի լուրջ սահմանափակումներ կան եւ այլն,
Համենայն դեպս, քանի որ արևմուտքի ազդեցությունը մեծացել է Թուրքիայի վրա, կարելի է կանխատեսել, որ այդքան հեշտ չի լինի Թուրքիայի իշխանություններին կեղծել ընտրությունները, այլ չեմ խոսում նրա մասին, որ կեղծելուց հետո ինքը մարսելու խնդիր ունենալու, որ շատ ավելի բարդ է լինել այս կործանված, ավելված մի քանի մեծ շրջանների պայմաններում, հա, Թուրքիայում. Այնպես որ պատերազմի տեսակետից, եթե պատերազմող լիներ Ադրբեջանը, տեղի այդ ինցիդենտը կօգտագործեր. Նա պատերազմով չինա, չի պատրաստվում, նա ավել շատ շանտաժի անում, հրետորաբանություն է կիրառում և զսպող հանգամանքները բավական մեծ են, արևմուտքի ներկայությունը, ոչ միայն դիտորդների միջոցով, հա, եվրոպական, այլ նաև Միացյալ Նահանգների ակտիվ դիվանագիտական ուրեմն ներկայությունը և նաև մյուս կողմից Իրանի հանգամանքը, որը անկախ ամեն ինչից, իսկ Իրանը ցավոք սրտի բավականին երկակի խաղ է խաղում հիմա և շատ հարցերում խոչընդոտներ են ունենում կայացում Հայաստանի առջև. Նույն հյուսիս Արաֆի հարցն է, հա, մատակարումներ ապահովելու, իսկ տարածքով թույլ տալու շատ բաներ, թույլ չի տալիս ուղղակի Հայաստանի մոտ գործել, ցավոք սրտի, մենք պետք է հասկանանք ում հետ գործ ունենք, հա, որտեվ մեր հասարակության մի զգալի մասը, ցավոք սրտի, այդպեսի տպավորություն կա, թե Իրանը մեր դաշնակիցն է, ոչ այդպես չի, կա ուղղակի շահերի համընկնում, չի կարող ավտորիտար, չեմ ասում դիկտատորական, բայց կղերական ավտորիտարիզմի դասական օրինակ է Իրանը, այդպեսի մի երկիր չի կարող գոհ լինել, որ իր հարևանությամբ ժողովրդավարություն է զարգանում. Չնայած ժողովրդավարության զարգանալն է, մի քիչ արդեն պայմանական է դառնում, իմ վերջի այդ հրապարակումների լույսի ներքո տեսանելի է, որ շատ հարցերում ընթաց կա, հատկապես կոռուպցիայի զարգացման, ծավալման տենդենսներ եմ նկատում, որ խիստ վտանգավոր է. Ես հիշեցնեմ, որ սարօրվա թեման էր Յուրի Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խուշուդյանն էր, կհանդիպենք առայժմ։